աղա երեխեքը սկսում են լեզուները բացվում, դեռ ցավոք Հայաստանում շատ տեղեր առաջի բառը նույնիսկ երբեմն մամա պապայից առաջ բան են հայհոյանք ենք սովորացնում, հետո է ազգուտակով հավաքվում ծափ տալիս։ Բա ինչ ա լինելու դրա վերջը։ Բա այդ ա լինելու։ Իհարկե ես ընդունում եմ մեր պատասխանատվությունը, որ մենք պետք է այդ հարցերով զբաղվենք։ Եվ ԿԳՄՍ-ն, եւ ՆԳՆ-ին, եւ քննչական մարմինները, եւ այլն, եւ այդպես շարունակ։ Պետք է եւ ուզում եմ ասել նաեւ, որ սոցիալական ցանցերի այս բանը իրավիճակները նույնպես նեգատիվ ազդեցություն են ունենում դրա վրա։ Անցնող 35 տարիների ընթացքում Հայաստանի քաղաքական խոսույթում որևէ քաղաքական գործիչ, հարգված թե ոչ, իմ կողմից կամ հանրության հայհոյախոսությունը այդպես չի լեգիտիմացրել, ինչպես դուք եւ ձեր քաղաքական ուժը։ Եկեք խոստովանեք դա։ Եվ նույնիսկ ինձ մի խանգարեք, դուք իրավունք չունեք այս բանին ինձ խանգարելու։ Եվ ձեզ խորհուրդ եմ տալիս, երեք երբ որ դուք շրջանառության մեջ դրեցիք այդ էթիկայի կոդի մասին տեսականորեն հրաշալի փաստաթուղթը, այո, մեկ անգամ եւս ես խորհուրդ եմ տալիս լինել շրջահայաց եւ տեսնել ձեր եւ ձեր քաղաքական թիմի մեղքի բաժինը եւ մեկ նախադասությամբ եզրափակեմ, երբ որ դուք անգամ ես անհարմար եմ զգում այս այն բանից հայտարարելու, բայց սեռական օրգանների հիշատակումներով այսպես խոսք եք տարածում զանգվածային լրատվամիջոցներով կամ սոցիալական ցանցերում եւ միջազգային գործընկերներ ինձ պատկերն են ցույց տալիս, ասում են, միթե սա ձեր վարչապետն է, ես գետինն եմ մտնում անկախ նրանից այս թիմից եմ, թե այս, թե ՀՀ ցանկացած քաղաքացի եմ, առանց քաղաքական կենսագրության։ Սա է իրականությունը եւ առերեսվեք այդ իրականության հետ։